Ձեր եւ ինչպես եք պատկերացնում դրանց լուծումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրական արժեք ստեղծող աշխատակիցներ, ովքեր այս իրականության մեջ արդեն ընկալել են աշխատավարձով և առավելագույն մոտիվացիան կարող են ունենալ բարձրացնելով աշխատում են շատ նորմալ ու շատ բարձր ցուցանիշներ ունեցող աշխատակիցներ։ Իսկ մնացած բանվարձակներին ինձ արդյունքում ժամանակի չարժեի մտածել այս հանդամից ավարտաների, բանխարհակապետի և նախած մեր ներկաներին։ Հարցու պատասխանը, երևի դուք չպետք է ասեք, ես ոնց անեմ, ժամանակը ինչպես վատնեմ։ Պարոն Թաղապետ, ձեր տեղն ու դերը խառնել եք։ Հիմա շարունակ արձագանք եմ, հա, ես հարցի 30%-ին տվել, 30% պարգևավճար տվել եք ներքին օղակին, վերին օղակին 70%, որոնք ձեր մերձավորներն են։ Հենց աղմուկից հետո նոր ավելացրել եք մնացածի տոկոսները մյուս ամիս։ Ինչպես եք, դա կրակ չի, հա, պարոն վարչական շրջան, ինչի մնացած վարչական շրջանի ղեկավարները չունեցան խնդիր, խնդիրը ձեր մեջ է, և խնդիրը կարծում եմ բանկահարկապետը պետք է լուծում տա, շնորհակալություն, որ իսկ ինչ վերաբերում է գիտակից մասան թաղապետարանի աշխատակիցների, դուք աշխատողներին որակում տվեցիք հենց նոր այս դահլիճում, որը խստիվ դատապարտելի է, անթույլատրելի է, պարոն քաղաքապետ, դուք Երևանի քաղաքապետն եք և ձեր վարչական շրջանի ղեկավարներից մեկը, հենց նոր ձեր աշխատողներին տվեց որակում, որը բոլորս լսեցինք, անգիտակից անվանելով, շնորհակալություն։ Ես խոստանում եմ ձայնագրությունները ձեզ հրապարակ են, ամբողջ։